Բարև ձեզ բարեկամներ, Փակ TV-ին նորից եթերում է եւ իհարկե ողջունում եմ մեր բոլոր այն ունկնդիրներին, ովքեր սպասում են մեր հերթական թողարկմանը։ Մենք իհարկե մեծ առանձին այսպես սիրով ողջունում ենք հատկապես Սփյուռքի մեր հայրենակիցներին, որոնք միշտ մեզ հետ են մեր կողքին։ Եվ պիտի ասեմ, որ այսօր հերթական ուղիղ կապն ենք հաստատել Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայի հետ, որտեղ մեր զրուցակիցն է լինելու Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար գեներալ մայոր համահայկական ճակատշարժման առաջնորդ Արշակ Կարապետյանը։ Բարև ձեզ, պարոն գեներալ։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Ես ուզում եմ մեր զրույցը սկսենք օրեր առաջ վաղար շաբաթի թիմ ընտրություններին առնչվող թեմայով մի ընտրություն, որտեղ նորից ի հայտ եկան շատ այսպես ակնհայտ խախտումներ, երթական, ինչպես ասում են, խարդավանքները, որի շնորհիվ իշխող ուժը այնուամենայնիվ կարողացավ անել ամեն ինչ, որպեսզի տոնի հաղթանակի դեպ այդ մասին էր վկայում նաև այդ ընտրություններից առաջ վաղար շաբաթում անցկացված այն հանրավակը, որին ներկա էին պաշտոնական մի շարք անձինք, այդ թվում եւ պաշտպանության նախարարը։ Այդ ընտրությունների մասին ինչ կարող եք ասել։ Գիտեք, նման խայտառակ ընտրություններ երբևիցե Հայաստանի Հանրապետությունում չի եղել։ Երբևիցե խայտառակ ընտրություններ։ Մենք ճիշտ ասած մտանք ընտրությունների մեջ մեր կուսակցությունը մի խնդիր էինք լուծում, հա, ոնց որ ասում է զորքը պատերազմ գնալուց առաջ կամ մարտի մտնելուց առաջ միշտ զորավարժություններ են անցկացնում։ Մեր հիմնական խնդիրը, որ մեր անձնակազմը սովորեր աշխատել նման պայմաններում, ակտիվ աշխատել, մենք ամեն ինչ հասկանում էինք, մենք միակ կուսակցությունն էինք, որ երևի թե ամենակիչ գումարը երևի մենք ենք ծախսել ընտրություններին, այն ինչ որ կա հաշվի վրա էտա։ Թող հանեն, նայեն։ Ոչ մի ուրիշ մթնոլորտ չենք ստեղծել, ոչ մեկին չենք սպառնել, ոչ մեկին չենք կաշառել, ոչ մեկին ընդամենը մենք զբաղվել ենք մի հարցով, մենք ստեղծել ենք համակարգ եւ այդ համակարգը մենք պետք է աշխատացնեինք, որ այդ ամեն ինչը ու ինձ թվում է շատ լավ ստացվեց, որովհետեւ այդ բոլոր այդ թերությունները, որ ասենք այսօր հայտնաբերվել է ԿՊ-ի կողմից արված թերությունները, խախտումները, այդ բոլորը համարյա մերն է, որը որ այսօր ներկայացվել է ոստիկանություն եւ այսօր այնտեղ ոնց որ թե ասեցին երկու գործը ինչ որ պետք է հարուցի այդ ԿՊ-ականների վրա, բայց խայտառակ պահվածք, եթե մեր երկրի ղեկավարը մի փեշակ ուներ, որ միշտ դեմ էր այս բանին, անարդար ընտրություններին։ 2008 թվականին մարտի 1-ին հաշվելով անարդար ընտրություններ ժողովրդին հանեց դուս, հա, ժողովրդին կոտորեց, ինքը փախավ, նստեց Ժիգուլի 03 Ժիգուլի, ես ասում եմ օթից չեմ ասում, ես այն ժամանակ հետախուզության պետ եմ եղել, ինքը ժողովրդին թողեց նստեց Ժիգուլի ու փախավ, այդ Ժիգուլու համարներն էլ ունենք, տիրոջ անունն էլ ունենք, բայց դրա մասին չէ այսօր խոսքը նրա մասին է, մի մարդ, որը որ դեմոկրատիայի լոզունգներով եկել է իշխանության, որը լոզունգ էր անում մերժիր, չգիտեմ ես ինչ մարդուն, մենակ նրա համար, որ այդ մարդը հաշվում էին, որ ինքը դիկտատոր է եւ այլ։ Բայց նախկին մեր բոլոր ղեկավարներն էլ, երբ որ տեսել էին ժողովրդի դժգոհությունը, իրանք դուս էին եկել։ Եկեք ասում է ծուռ նստենք, ճիշտը խոսանք։ Բոլորը դուս էին եկել։
Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց, հիշում եք։ Երբ որ տեսավ, որ ժողովուրդը իր դեմ է։ Ռոբերտ Քոչարյանը երկու սրոք իր աշխատեց, եկավ ժամանակը դուրս եկավ։ Հա։ Սերժ Սարգսյանը տեսավ, որ ժողովուրդը Իրանից դժգոհ է, ժողովուրդը հավաքվել է, պահանջում է դուրս գա։ Ինչա Սերժ Սարգսյանը չէր կարող այսօրվա նման դուբինգեքով սաղին հրամանտար ցրեր։ Իհարկե կարար։ Տեսավ դժգոհը, թողեց դուրս եկավ։ Մեր այսօրվա ժողովուրդը, այսօրվա ղեկավարից ոչ թե դժգոհ է, զզվում է։ Ու դա ցույց տվեց վաղարշապատի ընտրությունները։ Ամեն ինչ կար ՔՊ-ի կողմից։ Մենք մոտակա ժամանակս կհրապարակենք ՔՊ-ի հեռախոսի համարները եւ մարդկանց անուն ազգանունները, որոնք զանգել են նույնիսկ մեր ավականու տեխնացուներին եւ կաշառք են առաջարկել։ Հիմա իրանք այսօր ասում են, որ 5 հոգու վրա քրեական գործ են հարուցել։ 10 հոգի ավականի են անցել, դե չգիտեմ։ 10 հոգուց 5 հոգու վրա քրեական գործ են հարուցել։ Ճիշտ ասած, արդեն հոգնել են քրեական գործերից։ Իրականում հոգնել են։ Մարդու զզվանք է գալի։ Ու հետաքրքիրն է, որ ոչ ում վրա հարուցում են գործ, նա իրականում հանցագործ չի։ Հայաստանում սպանությունները շարունակվում են, նարկոտիկները դպրոցներում վաճառում են, ու այդ մարդը չի հեռանում ու էջմիածնում ճնշումով, վախացնելով։ Ըստ մեր տեղեկությունների, գիշերը ընտրություններից առաջ ԱԱԾ-ն մտել է բավականին մեծ քանակի մարդկանց տներ, կոմպրոմատով։ Ասել է կամ գնում ես քվեարկես, կամ նստում ես։ Մարզպետներ են այնտեղ հավաքվել, որոնք էլի մարդկանց ստիպում էին։ Բոլոր նախարարները գտնվում էին էջմիածնում։ Իրականում ինչ էր, մի 70,000 քվեարկության իրավունք ունեցող մարդիկ էին։ Սաղ լծվել էին ընդե։ Սաղ լծվել էին այնտեղ ու փաստացի ամեն փողոցի վրա կանգնած էր կամ մի նախարար, կամ մի դեպուտատ ՔՊ-ից։ Մարդիկ գալիս են քվեարկում են։ Ասում են ինքը ցուցակում չկա, ասում է ոչինչ, ասում է թող ինքը թուղթը գցի, մենք քրեական գործ կհարուցենք։ Բայց ձայնի հաշվարկի ժամանակ դա հաշվում է, չէ՞ այդ ձենը։ Ահա որ բանա, միակ երկիրն ենք աշխարհում, որ մարդը ժամանակավոր մեր մոտ գրանցված մեր քաղաքացին չի, իրավունք ունի ընտրության, դուք պատկերացնում եք, որ վաղը կարող է 50,000 օրինակ էջմիածնում, ես դեմ չեմ հնդիկներին, հնդիկ կլինի, իրանք քաղաքապետին ընտրեն։ Էս ինչ են անում, աշխարհում տենց բան չկա։ Բացի դրանից, ինչ ասում, այս վերջերս խոսում են, որ եկեք ասում է, օրենք ընդունենք, որ տան սեփականատերը պարտադիր չի, որ տա համաձայնություն, որ իր տան վրա մարդ գրանցվի։ Դուք պատկերացնում եք։ Ինչի անա պատրաստվում։ Այս սրան հնդիկներին բերես լցրեց էջմիածին։ Ինչ եք կարծում, հնդիկները ում են գնացել քվեարկի։ Վախացրեց մարդկանց, անօրինականություններ, ու նորից եմ ասում, մենք կհրապարակենք հեռախոսի համարներ, անուն ազգանունով, մոտակա ժամանակս, որով զանգել են մեր տեխնացուներին, իրենք են զանգել, այդ մենք այդ մարդկանց գիտենք, ու կաշառք են առաջարկել։ Ու մենք դա անելու ենք օֆիցիալ հայտարարություն։
Պարոն գեներալ, ես պիտի ասեմ, որ իսկապես ահավոր շատ այսպես սարսափելի ընտրություն էր եւ սա փաստորեն ավելին հայտարարում է ընտրություններից հետո ԿՊ հաղթանակից, որ սա նախագանքն է։ Մենք 2026-ին նորից հաղթելու ենք։ Եթե նման ոճով հաղթելու են, կարելի է արդեն շնորհավորել։ Հասկանում եք ինչ է։ Զինվորականների մոտ կա այսպես տերմին ռազվեդկա բոյն։ Երբ որ դու փոքր մարտով հետախուզում ես հակառակորդի կարողությունները եւ նպատակները եւ հարվածների ուղղությունները եւ այլն, ասես բացահայտել իր ինչա նա ուզում անի։ Ու կոպիտ ասեմ։ Մենք կուսակցությունով դա արեցինք։ Մենք հասկացանք ինքը ինչա կարում անի։ Բացի դրանից, իր այդ ընտրությունով ինքը հաղթեց, արդեն ինքը հաղթեց Էջմիածնում, բայց պարտվեց ամբողջ Հայաստանում, ինքը դա չի հասկացել։ Միտքս հասկանում եք, չէ՞։ Ինքը չի հասկացել, որ ինքը պարտվեց ամբողջ Հայաստանում նման ընտրություն անցկացնելով։ Նման հաղթանակ ձեռք բերելով։ Դե ոնց որ ասում ա կապրենք կտեսնենք։ Պարոն Կարապետյան, վերջերս ընտրություններից առաջ, երբ հանրային հեռուստատեսությունում անց էր կացվում այսպես մեծ բանավեճ այդ տեխնացուների միջև, Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչը ձեր ներկայացուցին համայնքի ղեկավարի գնդապետ Սիմոնյանին, Արտյոմ Սիմոնյանին, ասաց, որ որքանով է համատեղելի զինվորականի եւ քաղաքականի այսպես ղեկավարման գործընթացները։ Այսինքն ուզեց հասկացնել, թե դուք զինվորականները թերու մնացեք քաղաքական դաշտից, եւ մենք առանց ձեզ էլ կարող ենք դա անել։ Այդ մասին դուք ինչ կարող եք ասել։ Եկեք հասկանանք զինվորականը ով է, հրամանատարը ով է, հա։ Հրամանատարը մարդ է, որը ասենք ղեկավարում է օրինակ ինչ որ մի ստորաբաժանում կամ վերցնենք, որ ավելի լավ հասկանանք, վերցնենք օրինակ գունդը կամ բրիգադայի հրամանատարը։ Ինչ է ինքը ղեկավարում։ Մեզ բոլորից թվում է, թե ղեկավարում է իրա միայն ու միայն կապված է, որ այդ զինվորին ասի Հաֆսար զգաստ, զենք տա ձեռը ու կրակել սովորեցնի։ Եվ ասե այս ուղղությամբ առաջ կեթաս կամ այստեղ դիրքեր կպահես եւ այլ։ Չէ, հրամանատարը դա չի։ Հիմնականում հրամանատարը իր առօրյա ծառայության մեջ զբաղված է զորամասի ադմինիստրատիվ ղեկավարմամբ։ Ինչ կա զորամասում։ Զորամասում կա անշարժ գույք, որը պետք է ենթարկել խնամքի, ժամանակին վերանորոգել, ստեղծել զինվորի համար հարմարություններ, զինծառայողների համար հարմարություններ, որ նրանք կարողանան այդ տարածքում ծառայեն։ Զինվորին պետքա կերակրեն, դա պետքա կազմակերպեն։ Կներեք, զինվորին նույնիսկ զուգարան պետքա սարքեն։ Դա պատրաստի ղեկավար է։ Ինչու է տարբերվում քաղաքը, ասեմ ձեզ։ Քաղաքապետը պատասխան չի տալի քաղաքացին ինչ պետք է հաց ուտի, ասում է գնա փող աշխատի, հաց կեր։ Հələ մի հատ էլ բան արա։ Մեզի մուծի։ Հարկեր մուծի, որ ես ելնեմ քաղաքապետ աշխատավարձ ստանամ։ Զորամասի հրամանատարը այդպես չի։ Ասեմ, ամեն ինչ կա այդ զորամասում։ Հոսանք կա, որը պետք է սպասարկվի, եւ դա կազմակերպում է հրամանատարությունը, շտաբը։ Կապի միջոցներ կա, որ պետք է կապը ապահովի, այդ թվում ներքին կապը։ Ինչ որ կա քաղաքում, կոպիտ եմ ասում, նա կա զորամասում։ Եվ հրամանատարը պատրաստի ղեկավարը։ Ինչի զորամասի հրամանատարը, կամ ինչի հրամանատարը, կամ ինչի գնդապետը կարող է լինել եւ պետք է լինի երկրի քաղաքապետ կամ մարզպետ, չգիտեմ, պետք է լինի։ Ինչի համար, որտեվ իր մեջ ավելի լավ է արդարության, ասեմ, բանը զարգացած այդ զգացմունքները, քան ասենք այն այսօրվա այդ թափտպուկների մոտ։ Ինչի համար։
Դուք չես կարող անարդար վերաբերվես քո զինվորին։ Նա դա է սովոր, երբ որ շարում է, ասենք, այդ դասակ կլնի, վաշտ կլնի, կապ չունի։ Չէ՞ որ զորամասի հրամանատարը իրավունք ունի պատժելու։ Նա դատավորել է։ Հա, իր իրավասությունների սահմանում, իր ժամանակին գուբախտ, հայտնի գուբախտ կար։ Հիմա չկա, վերացրել են դա, բայց այն ժամանակ նույնիսկ կարար նստացներ։ Ես ուզում եմ ասեմ, իր մեջ արդեն զարգացած է այդ անարդարություն, չի կարա լինի, ինքը չի կարա անարդար վերաբերվի իր զինվորին։ Հակառակ դեպքում մարտի ժամանակ իրանք կգյուլեն։ Հենց այդ նույն զինվորները։ Ու հրամանատարի մեջ դա նստած է։ Ի վերջո, պան Ղուշյան, եկեք աշխարհի փորձը մի հատ բերանայինք։ Էզեն խաղորը, հիշենք այսօրվա ղեկավարներին, Ամերիկայի մի քանի ղեկավար են եղել, որոնք զինվորականներ են եղել։ Եկեք այսօրվա աշխարհի ղեկավարներին մի հատ նայենք։ Մեր մոտ ահավոր է։ Մեր մոտ գեներալին կամ զինվորականին տանում են, դատում են։ Հա? Դատավորը բանակում չի ծառայ։ Ու ինքը նստում է, պետք է որոշի։ Այդ զինվորականը լավ զինվորական է, թե վատ զինվորական է։ Երբ որ ես խորհրդականը ես առաջարկեցի տրիբունալ, ռազմական տրիբունալ սարքել, որ այդ տրիբունալի անդամները լինեն զինվորական։ Որտեղ զինվորականը կարա հասկանա սպայի որոշումը ու քննարկի իր հետ այդ որոշման ճշտությունը կամ ճիշտը կամ սխալը չեմ իմանում։ Զինվորականը գիտի, ունի զինվորական կրթություն։ Իսկ մեր մոտ դատավորը նշանակում է բանակում չի ծառայ, ասում են դնում են, ասենք, գեներալ են դատում, տանում 3-4 տարի պահում են։ 3-4 տարում երևի մեկը կողքից ասում է, որ սխալ է, մեկ էլ բաց են թողում։ Իսկ գեներալիտետը մեր բավականին գրագետ ակադեմիա ավարտած տղեկ են։ Դե անգրագետ մարդ չկա։ Անգրագետ մարդ չկա։ Ու կարծում եմ, որ սպան ինչ վիճակում էլ ինքը լինի, եթե նա սպայ է, նա չի կարող սուտ բան գրի իր մյուս սպայի վրա։ Այդ դա է, որ երևի թե մենք կա կատեգորիա սպաներ, որոնց այդքան էլ լավ չենք դաստիարակել։ Պարոն Կարապետյան, գիտեք, վերջերս շատ խոսվեց այն 8 միլիարդի մասին, 8 միլիարդ դոլարի, որը չգիտես ինչ ձևով կարողացան գոլոշացնել, ու երբ շատ այդ խոսակցությունը բարձրացվեց, անսպասելի ազգային ժողովի ամբիոնից Փաշինյանը հայտարարում է, զենք ենք առել։ Պատկերացնում եք 8 միլիարդ դոլարի զենք են առել, եւ Ալիևը ասել է ոչինչ չի եղել, հա։ Ում են խափում։ Դուք ինչ կասեք։ Այդ փողը տվել են 18 թվին, 19 թվին, 20 թվին, 21 թվին, 22 թվին եւ այլ։ Ես դες պարզ ասեմ եւ ասում եմ։ Սուտա։ Գոնե միջև 21 թիվը ես տիրապետում էի ամիջապես այդ գնումներին։ Նո տեղյակ էի։ Իսկ նախարար ժամանակ տեսնում էի եւ գիտեի ինչ էին առել միջև ինձ։ Ակնհայտ սուտ է, դոյս արդեն 4 միլիարդը հանինք։ 4-5 միլիարդ արդեն կարանք հանգիստ հանենք, տակը մնում է 3 միլիարդ։ 21 թվից միջև այսօր անցել է 4 տարի։ Ես ես ասում եմ, բացարձակ սուտ է։ 1-2 էգզեմպլարով, այդ են որ գան նայեն ցույց տան, 1-2 էգզեմպլարով ինչ որ բաներ բերել են։ Մի մասը Հնդկաստանը նույնիսկ չի առնում իր զորքի համար արտաբորը արտադրվում է Հնդկաստանում։
Բացի դրանից, ես կապեր ունեմ, չէ, բանակի սպաների հետ, այդ թվում բավականին բարձր մակարդակի սպաների հետ։ Ես ուզում եմ, որ մենք զենք ունենանք, ես ուզում եմ, որ այդ զենքը գնվի այսօր, չնայած նրան, որ այդ ղերքի ղեկավարը սա է։ Թող գնի, գոնե սուտ չասի։ Ես հարցնում եմ, չէ։ Ոչ մի բան չկա։ Ինչ էլ կա, անվորա կա, մեծամասնությամբ։ Կատարյալ սուտ է։ Կատարել սուտ, ես դες ասին, լոգիկայի հարցը, ես միջև 21 թվականը առնչվել եմ բանակի հետ, այն ժամանակ 4 միլիարդ ծախսվել է, չէ, 4-5 միլիարդը ծախսվել է տեղից, այդ 8 միլիարդով ինքը ոնց է զենք առել, Պարոն գեներալ, հերթական սուտն է, մենք վաղուց սովոր ենք, որ ապրում ենք ստի, կեղծիքի, խաբեության երկրում, դա մեզ համար սովորական է դարձել։ Հիմա տեսեք, ևս մի հայտարարություն ազգային ժողովի ամբիոնից անում է Փաշինյանը։ Այն, որ խաղաղությունը հաստատվել է եւ կայուն է, վկայում է նաեւ այն փաստը, որ 1 տարի 8 ամիս է, ինչ մեր սահմանին կրակոցներ չեն ընչում եւ զինվորներ չեն տուժվում կամ զոհվում։ Այս մասին ինչ կարող եք ասել։ ուզում են տալիս են, չի կրակեն, կրակում են երբ որ չի տալիս, գալի ասում է, հողը ինչ տուր տալիս է, հիմա խոսում են, ասում են, բանը, դելիմիտացիան, այդ կարիդորի համար պիտի անցկացնենք Սյունիքում, այդ դելիմիտացիա կոչեցյալը, սկսեցին թաուշիշ, չէ, լոգիկայով պետք է իշնեին, ասենք, կամ, չգիտեմ, հյուսիս-հարավ կամ հարավ-հյուսիս ուղղությունով, կամ պետք է մեղրից բռնեին Վրաստանի սահմանից դուրս գային, կամ պետք է հակառակը լիներ, ու ես մի անգամ ասեցի, որ իրենք դելիմիտացիան անելու են այնտեղ, որտեղ Ադրբեջանին է պետք, մի քանի օր առաջ հայտարարեցին, որ Սյունիքում ենք սկսում, չասա, տարուկես, համարյա տարուց ավել, ընդմիջում եք տվել, հողերը տվել եք, տարուկես, հա, հողերը տվել եք, հակառակորդին, հմել գնում եք Սյունիք, որ ընդեղ հողերը տակ, ես վստահ եմ, որ տալու են, ես ձեզ ասել եմ ու ասում եմ, Ադրբեջանը ոչ մի սանտիմետր մեզ հող հետ չի տալու, Թուրքը ունի մի հատ լոզունգ, ասմա, որտեղ իմ ձի ոտը կանգնեց, այդ իմ հողն է, մենք այդ բոլորս լսել ենք, ինքը հետ չի տալու, իրան չի տակրում ոչ մի արդարություն, ոչ մի բան, չկա խաղաղություն, իսկ կրակոցներ էլ չկան, որտեղ տալիս է։ Հասկանալի է, պարոն գեներալ, եւ վերջին ավանդական մեր հարցը, ինչ հետաքրքիր ծրագրեր ունեք մոտ ապագայում։ Մենք պայքարելու ենք, մենք պայքարը շարունակել ենք, սրա ելքը կա։ Ժորժ ջան, ես ուզում եմ ձեզ համոզեմ եւ կրկնեմ, մեր այդ քպե կոչեցյալները մտածում են, որ հաղթել են, իրանք չեն հասկանում, այդ ձևով հաղթանակը էջմիածնում կամ վաղարշապատ համայքում, ոնց որ հիմա ասում են խոշորացված համայք, հա, իրանք չեն հասկացել, որ պարտվեցին ամբողջ Հայաստանում, ու իսումա իրանք դա կհասկանան, ու թող գնան մի հատ Երևանի փողոցներով ման թող այդ պատոհանը իջեցնի, ուղղակի լսի ժողովրդի շշուկը, հայհոյանքներից սկսած, անեծքներից սկսած, եւ այլն։ Մենք հաղթելու ենք, հաղթանակի ճանապարհին ենք, եւ մենք այս ընտրություններով պատրաստ ենք, մասնակցենք մյուս ընտրություններին ու կտեսնեք շատ ավելի լավ կլինի։ Եղա պարոն գեներալ, շնորհակալ եմ հերթական ուղիղ կապի համար, ես ձեզ մաղթում եմ քաջ առողջություն եւ թող իրականանան ձեր բոլոր նախագծերը, ձեր բոլոր ծրագրերը, որովհետեւ դա արվում է հանուն մեր ժողովրդի վաղվա պայծառ օրվա։ Սիրելի բարեկամներ, իսկ մենք հերթական անգամ ուղիղ կապ էինք հաստատել Մոսկվայի հետ, որտեղ մեր զրուցակիցը ձեզ բոլորիդ խաչածանոթ համայնքական ճակատշարժման առաջնորդ գեներալ մայոր Արշակ Կարապետյանն էր
ում հետ մեր մշտական կապը միշտ լինելու է եւ դուք տեղյակ կլինեք այն բոլոր կարևոր իրադարձություններին, որի մասին կարող է խոսել մեր հարգարժան գեներալը։ Այսօր այսքանը, ցտեսություն։